Ծանրամարտի Եվրոպայի մինչև 20 և 23 տարեկանների առաջնությունից Հայաստանին ոսկե մեդալներ ու չեմպիոնություն բերած Լիանա Գյուրջյանի վերջին ու հաղթական մոտեցումն է։ Լիանան Ֆինլանդիայում կայացած մրցաշարում երկրորդ տեղը թողեց թուրք մարզիկին, երրորդը սլովակին։ Ինքը Հայաստան ու ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտ եկավ ոսկով ու հստակ համոզմամբ։ Կապ չունի ինչ մասնակցությունը, կապ չունի ինչ գործա, աշխատասիրություն շատ պետք է, առանց դրա արդյունք չի լինի։ Եվ չնայած ամենօրյա մարզումներին ու աշխատասիրությանը, երիտասարդների Եվրոպայի չեմպիոնն ասում է. Լարված ու պատասխանատու մրցումներից հետո սիրելի մարզաձևին ու ծանրաձողին առայժմ մոտ չի գալիս, վաստակած հանգստի պահն է։ Երբ որ արդեն գալիս ենք Հայաստան, այդ մոտ մի 3-4 օր բարեկամներն են գալիս գնում, շնորհավորանքներ, հետո ընկերների հետ արդեն շատ, չգիտեմ, հուզիչ հայրը, երբ որ պատմում են մարդիկ, թե իրենց տանը ոնց են նայել մրցումները, ինչ տպավորություններով, ինչ հույզերով, նրանք մեզ ուժ են տալիս։ Լիանան ծանրամարտով զբաղվել սկսել է 9 տարեկանից, մինչ այդմ շամարտի է գնացել, բայց չի հավանել, ինչ որ մագնիսով սիրտը կպել է սառը երկաթին ու տակացել մինչև Եվրոպայի ու աշխարհի չեմպիոնություն։ Ճիշտ ասած, ես էլ չեմ հասկացել, թե ինչի համար եմ ես սպորտաձևը սիրում, բայց շատ բոլոր սպորտաձևերից, բոլոր մասնագիտություններից ես իմ կյանքը իմ ապագան պատկերացնում եմ հենց այս սպորտով։ Ինձ տեսնում եմ հենց ծանրամարտում, շատ ժամանակ, չգիտեմ, դժվարություններ ալինում բան, բայց չեմ կարողանում կտրվել այս սպորտաձևից։ Լիանայի պողպատե համեստությունից և կարճ ու կոնկրետ պատասխաններից շատ բան իմանալ չի ստացվում, բայց ընկերուհիները, ծանրամարտիկներ Մարգարիտան և Միլենան կիսվում են։ Լիանան մեր հավաքականի լավագույն մարզիկներից է, ինչ-որտեղ նաև լավագույն մարզիկն է, օրինակելի է շատ, իրանից շատ-շատ բան կարող ենք մենք սովորել, շատ փորձառու է ինքը, շատ համեստ, ինչքան էլ ինքը, որ գրավում է աշխարհը և Եվրոպան, ինքը մեր լիդերն է, ու ինչպես բոլոր տեղերում, բոլորը ուզում են նմանվել լիդերին, ինքը մոտիվացնում է բոլորին, երբ որ մենք մտնում ենք պարապմունքի, տեսնում ենք իր ոգևորվածությունը հավեսով պարապելը, արդեն այդ փոխանցվում է բոլորիս ու մենք էլ այդպես ուզում ենք իր պարապեք այդ իրա խոսում են։ Սիրով ու սրտանց ամառ ձմեռ Արարատի մարզից ամեն օր Երևան մարզումների եկող չեմպիոնն ասում է, տանն իրեն ոգևորում են ու օգնում ամեն ինչով, աղջկական է ծանրամարտն ուրիշների համար թե ոչ, արդեն կարևոր չէ։ Ուղղակի կարծիքա, որ դամյան տղաների սպորտաձևա, բայց ես կարծում եմ, յուրաքանչյուր մարդ իրավունք ունի զբաղվի իր սիրած գործով։ Լիանան հիմա երազում է օլիմպիական ոսկու մասին, մարզիչ Աշոտ Դանիելյանն էլ ասում, կխոսի սանի հաջողություններից, երբ կատարվի այդ երազանքը։ Մինչ այդ աչքի առաջ ամենօրյա մարզումներն են իսկ մտքում պարզ ու մոտիվացնող ճշմարտությունները։ Երբ որ ձախողում ես, պետք է ապացուցես, որ դու կարող ես, դու լավագույն ես, ուժեղագույն ես, երբ որ ստացվում է, դու պետք է ապացուցես, որ դու լավագույն ես մնալու, դա երկուսն էլ դժվար գործ է։